Շատ լավ, ես կարճ երկու բառով փորձեմ ասել, ուրեմն գործարար Արարատ Ագեսյանը 2 տարի առաջ 2018 թվականին որոշեց նաև Հայաստանում իր բիզնեսը սկսել, գյուղատնտեսությամբ զբաղվել եւ բավականին շատ մոտ 200 հեկտար հողատարածքներ գնեց, 2 միլիոն քառակուսի մետր եւ հրավիրեց տարբեր մասնագետներին ինքը կասի եւ փորձեց որպեսզի այստեղ սկսի գործունեություն, ի զարմանս մեզ հանդիպեցինք այնպիսի խոչընդոտների, որ սպասելի չէին եւ իմ կարծիքով ինչ ենք հրավիրել այս ասուլիսը, որովհետեւ այլևս սպառված են բոլոր հնարավոր միջոցները, 2 տարի պայքարել ենք, փորձել ենք բոլոր ատյաններում բարձրաձայնել ենք, ուղղակի իրավապահ մարմինների չաշխատելու, դատախազության անգործության, ոստիկանության անգործության, ինչպես նաև իշխանավոր պատգամավորի կողմից միջամտելու արդյունքում մենք հայտնվել ենք այնպիսի դիրքի, որ 2 տարի ուղղակի որևէ գործունեություն չի ստացվել պարոն Տագեսյանի կողմից, չնայած նա բազմաթիվ անգամ ընտանիքով իր այլ գործարարների հրավիրել է, փորձել են այլ հողատարածքներ գնել, որևէ բան չի ստացվել, ինչի համար, որովհետև իշխանական պատգամավոր Ռոստամ Բաքոյանը փաստորեն կազմակերպել է մեր խորին համոզմամբ հրահրել է զանգվածային անկարգություններ, ինչի հետ կապված մենք հանցագործության մասին հաղորդում ենք ներկայացրել, երկար դժվարություններից հետո վերջապես դատարանը օրեր առաջ բավարարեց մեր բողոքը հենց ԱԺ պատգամավորի նկատմամբ, մինչ այդ իհարկե հարուցվել էր քրեական գործ, քննվում էր, անգամ 3 քրեական գործեր հարուցվել, բայց քննչական մարմինները որևէ բան չէին ձեռնարկում, վերջերս դատարանը նաև պատգամավորի հետ կապված գտավ, որ խախտվել են Արարատ Ագեսյանի իրավունքները։ Հիմա պարոն Տագեսյանը ավելի կարճ կներկայացնի։ Ուրեմն երբ որ դա ծնած է մանանք ընտանիքի մեջ, որ շատ հայրենասեր մթնոլորտ կար, հայրս, հորեղբայրներս, բոլորը միշտ մեզի Հայաստանով մեծացած են, միշտ ուզած ենք, որ Հայաստանի նկերիմ գաբեր ունենանք եւ երբ որ մոտ 6 տարի առաջ Հայաստան եկանք նորեն այցելություն ունեինք, այն ժամանակ մեկად ուզեցինք հարգապաշին վերցնել եւ մեր բնակարան ունենալ Հայաստանի մեջ։ Մինչ այդ առհասարակ չէինք մտածել, որ որևէ գործ տնենք Հայաստանի մեջ, որտեղ վստահության խնդիր կար, միշտ կլսեինք եւ երբեմն կտեսնայինք մեր աչքերով, որ բավականին դժվար process է Հայաստանի մեջ գործ տնելը։ Բայց երբ որ հեղափոխությունը սկսավ Թավշյա հեղափոխությունը եւ մենք ակնթեթ վարգյանին հերոստացույցով գեդևենք հեղափոխության շարժումներուն ընթացքին խանդավառությունը չեք կրնար երևակայել որքան բարձր էր բոլորը սպիրկայերուն եւ մեր անձնական ընտանիքին եւ իմ ընտանիքի անդամներուս, եղբայրներուս, հարազատներուս ուրեմն խանդավառվելով հեղափոխությունեն ասենք որ պետք է անպայման մենք կանք Հայաստան գործ մտնենք աշխատենք որովհետեւ մենք ալ մասնակցենք Հայաստանի բարելավումին վերելքին եւ այդ նկատառումով ասենք որ լավ գլավ որ բանի մեջ աշխատենք agriculture-ի մեջ աշխատենք, այսինքն ձար դնգել, անասուններ բայել եւ այլն։ Սկսանք մեր փնդրդուկը գադարել եւ list.am-ին մեջ են հանդիպեցանք 200 հեկտար տարածքով դեղմը որ հողը տարածքա ուզենք որ վաճառել, խնդրեցինք մենք իրավապան բարոն Տիգրան Հայրաբեդյանին, որ ըստուկում գադարե, որ մենք հանգարց գործառնությունը հանցն առնելով որևէ մեկուն որևէ վնաս չի բերենք, որ խարտախությունը լա մեջը կամ խապեպայություններ եղած լան եւ այլն եւ այլն։ Բարոն Հայրաբեդյանը մեզի հավաստիացուց, որ ամեն բան գարկին է եւ ինչ որ թղթապանությամբ ես սկսա Հայաստանի մեջ հասկանալ, որ ինչպես կլա թղթապանությունը, համոզվեցար ամեն բան շիտակ է։ Միևնույն ժամանակ գյուղատնտես բարեկամ մնալ խնդրեցին իր մե եկավ հող ուսումնասիրեց եւ սա որ ինչ պիտի ենես, ասի գուզեմ որ ծարեր ցանել, բիստագի ծարեր ցանել, բիստագի գործ սկսել նախնական,
սա որ գստացվի ասողը լավ է եւ այլն, այդպեսով մենք անցանք առաջ Արմավիրի տարածքի մեջը 200 հեկտար հող տնեցինք։ Ուրեմն Ատկի հետ կը բավական ուսումնասիրությունները եւ համախմբելով ամեն ասպեկտները, այսինքն աշխատանքի սկսելու համար ինչ որ պետք էր դասավորեցինք, տրակտոր վարձեցինք, տրակտորի վարորդ վարձեցինք, կադաստրային աշխատող եկավ, բիստագի ծառերու մասնակետ եկավ, որուն հետ համաձայնություն ունեինք, որ մեզի առաջին քայլով 5-10,000 ծառադունք պիտի տներ կետնի վրա, ուրենամի մարդուն ներկա էր եւ չրային որոքման հարցերը ամեն ուսումնասիրությունները կատարված էին եւ Իտալիային մեզի ծանոթ ընկեր բարոն Գևորգ Ազատյանն ալ հրավիրված էր աշխատանքի մեզի հետ։ Ուրեմն կետնի վրա հազիվ տրակտորը հասավ եւ մարդիկ հասան կադաստրային աշխատողը եւ այլն, որովհետեւ մեզ ցույց տա, որ ճիշտ մեր հողատարածքները որտեղ են, ադոր համեմատ աշխատանքը սկսեցին։ Գյուղացիները համախմբվեցան 50-60 հոգիով եւ իրենց խոսածը չի մնաց հայոյանքներով եւ մեզի վրընդելու փորձով։ Ի վերջո իրենք հայաստանյան տերմինապանությամբ մեզի լարեցին անդեղեն, չի ցկեցին որ որևէ մեկ աշխատանք կատարենք։ Այսինքն մենք ներդրումն էլ փորձեցինք եւ գրեթե 2 տարի է վասն ոչինչի ժամանակ կվատնեինք։ Հիմա բայցար մասին պիտի խոսիմ հիմա, ուրեմն մենք միշտ հանդիպումներ կունենայինք, ինչպես որ բարոն Դիկրանը ասավ, գտնվեցան կանանք իրավիճակներու մեջ, որ 100% համոզված էինք, որ քննիչները լավ չեն աշխատել, որ գողնագալություն ունին, ոստիկանները բարապ բաժարապանություններ գնեին, օրինակ ոստիկանաբեդին ես գսենք որ Եգուր Հաջիս մեզի հետ կետնի վրա մեզի օգտակար եղիր, որ գյուղացիները մեզ չի խանգարեն, գսենք որ դե հա հիմա գսենք որ բան չունիմ դղա ոստիգան չունիմ, աղջիկ ոստիգան է, չեմ գնար աղջիկ ոստիգան ուղարկել ձեր հետը, 15 օր ժամանակ անանք արավ մեզ մե, երկրորդ անգամ ասինք, որ լավ ինչ եղավ 15 օր անցավ, սավ դղաներ հիմա վերաբադրաստման են, բայց բարեբախտաբար աս ոստիգանաբեդը փոխվեցավ, գիտեմ որ փոխվեցավ արդեն, չեմ գիտեր իր աս վարմունքներուն համար թե ինչի համար, այսինքն ոս գուզեմ ցույց տալ, որ անոր սխալ գործ է, որ արդեն երբ որ իշխանությունները բարձր մագարտակով լուր ունենան, որ ամեն բան կշտկվի գոր։ Իսկ հիմա գուզեմ հիմնականի մեջ նշել, որ 3 առանց ժամադրության Արմավիրի մարզպետը բարոն Մատոսյանը իրեն կողքացինք, չեմ գիտեր որքան բարեհամբույր մարդ է, գրնամ հաստատել, որ շատ բարեհամբույր երդասարդ դինամիկ համագործակցող ուժ է գարավարական բաներում մեջ, կադրերում մեջը, մեզի մտի գրավ եւ շատ զարմացավ, որ ինչպես կլավ ասանք բաներ կդարվին Հայաստանի մեջ, մեզի ընտարաչեց եւ գուզեմ անպայման նշել, որ մեկը թող չի ուսած է Հայաստանի մեջ, Պիտի չի ագնգալենք, որ ամեն բան մեկ անգամեն լավ եղավ, գիշեր էր մեկ անգամեն ցերեկ եղավ, չէ, անանք չի գնալու, ճիշտ է, գիշերը ցերեկ կլա։ Գիշերը մեկ անգամեն ցերեկ չլար, կամաց կլա, ժամանակ կդեվե, հոսալ ամեն բան մեկ անգամեն չի փոխվի, ես շատ վատ ժամանակներ անցուցի, բայց հիմա գուզեմ նշել, որ դեպի լավը գերտանք, որ իսկ բանի մասին ալ բատկամավորի մասին ալ չեմ գիտեր բատկամավորը որքանով իրավունք ունի գալու խառնվելու, երբ որ ոչ դատական որոշում կա, ոչ հանցագործություն կա, ոչ բան կա եւ ելը ինքը հայտարարությունն է դատավորի պես արդահայտվի, որ պետք է ասան գլա կամ պետք է անան գլա, չեմ ուզեր ավելի երկարել, գուցեմ որ բարոն Դիկրանը ցեզի ավելի բացատրություններ դա եթե պետք է։ Ուղղակի ամբողջ հարցը հետևյալն է, որ հաստորեն պարոն Տագեսյանը գնել է 200 հեկտար հողամաս,
այդ Ֆերիկ համայնքում այս պահին 53 ընտանիք է գործում եւ երբ որ հանդիպում է ունեցել պարոն Տագեսյանը, կնոջ հետ նաեւ մարզպետարանի աշխատողների հետ 3 անգամ ես էլ եմ ներկա եղել, հանդիպում ենք ունեցել, հետեւյալն է եղել գյուղացիների դժգոհությունը, որ սա մեր արոտավայրերն է, ժամանակին վաճառվել է, ժամանակին սեփականաշնորհվել է, հիմա մենք ուզում ենք այդ սեփականաշնորհումը հետ պահանջենք։ Շատ լավ, պարոն Տագեսյանն ասել է, խնդիր չկա, քանի դեռ բայց ես սեփականատեր եմ, ունեմ սեփականության 23 վկայական ունենք, ցույց ենք տվել, եւ ասել է, ես իմ կողմից 50 հեկտար տալիս եմ համայնքին։ Այսինքն 50 ընտանիք ամեն մեկը մոտ 1 հեկտար 10000 քառակուսի մետր անվճար պարոն Տագեսյանից նվեր էր ստանում այդ արոտավայրը։ Ու անգամ խնդրել է, ասել է, ես ամբողջ 200 հեկտարի վրա չեմ սկսի մի անգամից աշխատել, քիչ-քիչ 20-40 հեկտարի վրա եւ խոստացավ, որ թե համայնքում աշխատատեղեր կստեղծվի, այդտեղ քաթի գործարան պետքա լիներ եւ այլը պետքա զարգանա։ Ինչ որ մեկը հրահրել էր գյուղացիներին, որևէ ձևով իրենք չհամաձայնվեցին։ 3 անգամ այսպիսի հանդիպում ա եղել, երբ որ արդեն գյուղացիներ նստեյության փորձեցին խանգարել, հետո ինչ տեղի ունեցավ։ Փաստորեն պատգամավոր Ռուստամ Բաքոյանը հրավիրում է ՀՄԵԿ հեռուստաընկերությանը, հավաքում է գյուղացիներին, հրավիրում է նաև հասարակական կազմակերպության անդամի եւ անտեսելով, որ այդ պահին 2 քրեական գործ է քննվում, անտեսելով, որ իրավապահ մարմինների վարույթում գործ է գտնվում, ինքը որոշում է, ինքը հարցերը լուծի, հեռուստատեսությամբ կանգնում է եւ հայտարարում է, որ Արա Տագեսյանը չի օգտագործելու այդ հողերը, մենք մեր արդար պահանջը պետք է կատարենք, արդար պահանջներ այդ գյուղացիների, գիտեմ, այս սպառնալիքները եւ այլն, ինքը դա դիտում է արդար պահանջ եւ երբ որ այդ դեպքից հետո մենք հաջորդ օրը գնացինք ոստիկանության աշխատակիցների հետ, թե ոստիկանապետը, թե դատախազությունը, թե քննչական մարմինները ահաբեկված էին, ասում էին տեսակ ինչ եղավ, բայց ասում ենք ինչ եղավ, փաստորեն ազգային ժողովի պատգամավորի այդ ելույթը դիտվել էր որպես իմ քայլը խմբակցության դիրքորոշում ու բոլոր իրավապահ մարմինները հետ քաշվեցին։ Իհարկե անընդունելի էր մեր համար։ Անասելի ջանքերով բողոքարկել ենք, հանցագործության մասին հաղորդումներ ենք ներկայացրել, ասեմ, որ դատարանները իհարկե վերջում գնում ենք դատարանը 3 անգամ մեր կողմից որոշումներ կայացվեց եւ 3 քրեական գործեր հարուցվեց, բայց միևնույնն է քննչական մարմինները գործը չէին տանում առաջ եւ մենք հենց Ռուստամ Բաքոյանի հասցեին արդեն որ ինքը կազմակերպել է զանգվածային անկարգությունները, որ օգտագործել է իր պատգամավորի դիրքը, օգտագործել է այն հանգամանքը, որ ինքը իշխող խմբակցությունից է, ազդեցություն է գործադրել դատախազության, ոստիկանության եւ քննչական մարմինների վրա եւ կարողացել է փաստորեն ապակայունացնել իրավիճակը, այսինքն պատգամավորը իրեն դրել է օրենքից դուրս, չգիտեմ ինչ է տեղի ունեցել, մի խոսքով հիմա դատարանը անգամ այս հանգամանքը պայմաններում քրեական մեր բողոքը բավարարվեց, հիմա սպասում ենք, որ քրեական գործ հարուցվի, հենց պատգամավորի նկատմամբ քննություն իրականացվի։ Սակայն իհարկե այդքան միամիտ չենք, հասկանում ենք, որ այդքան հեշտ 2 տարի է փաստորեն մենք պայքարում ենք, բայց իրավապահ համակարգում որևէ բան չի փոխվում։ Իհարկե ենթադրում ենք, որ իմ քայլական դիմել ենք թե ազգային ժողովին, թե պարոն վարչապետին, ամեն տեղեր բողոքներ գրել ենք, բայց թող իրենք տեսնեն, թե ինչպես է ազգային ժողովի պատգամավորը օգտագործում իր դիրքը, կազմակերպում այսպիսի անկարգություններ ու մնում անպատիժ։ Սա իրական հանցագործություն է, որը փաստեց նաև դատարանը, հիմա մնում է մեր դատախազությունը ունենա դեմք, կարողանա պահել այս դատարանի, կատարել դատարանի որոշումը։ Դատարանի 3 որոշում կա, որևէ որոշում չի կատարվում քննչական մարմինների կողմից։ Ընդ որում սա Հայաստանի Հանրապետությունում տիրող իրավիճակն է, որ սա չնայած մեր մասնավոր դեպք է, բայց այսպիսի շատ դեպքեր կա, ինձ թվում է ժամանակ առ ժամանակ կբարձրաձայնենք, որպեսզի հանրությունն իմանա, թե ինչու քննչական մարմինները չեն աշխատում, ինչու դատախազությունը որևէ բան չի անում, ոստիկանությունը ինչու չի աշխատում։ Սրա համար ենք մենք ուղղակի հրավիրել այս ասուլիսը։ Իսկ Ռուստամ Բաքոյանի շահագրգռվածությունը ո՞րն է, նա ինչ նպատակ է հետապնդում, ինչ խնդիր ունի լուծելու, որ թույլ չի տալիս։ Դա պետք է պարզի հենց քննությունը, որ չգիտեմ, եթե մեկը ես չեմ կարող ասել, ուղղակի
ինքը անգամ դատարանը երկու անգամ ցանուցագիր ուղարկեց հարգարժան պատգամավորին հիշեցրեց, ասեց դուք շահագրգիռ անձ եք, որովհետև իմ բողոքը բավարարելու դեպքում ձեր նկատմամբ կարող է քրեական հետապնդում սկսվի։ Արհամարև դատարանին որևէ ձևով չներկայացավ դատարան, քննչական մարմինները նույն ձևով, բոլորին թվում է, որ այսօր Հայաստանում իշխանական մարմինները, պատգամավորները անձեռնմխել են, ամեն ինչ կարող են անել։ Այս կներեք թքած ունենալու վերաբերմունքը հանգեցնում է այն իրավիճակին, որ շատ մարմիններ այսօր չեն կատարում իրենց պարտականությունը։ Նեցեք իսկ մինչև պատգամավորի ներկա գտնվել է եւ ձեր ասած այդ խոսքը, երբ որ իրավապահները արդեն սկսեցին հետ քաշվել, գյուղացիների այդ համագործակցության եզրեր տեսնում եք եւ մի այսպիսի հարցեր, գյուղացիների պահանջը արդյոք օրինական, արդյոք նրանք դրա իրավունքը ունեն, չէ՞ որ դուք ասում եք դա ձեր սեփականությունն է եւ ձեզ է պատկանում, այսինքն գյուղացիների պահանջը այս դեպքում ինչու՞մն է կան, ինչ որն է նրանց իրավունքը եւ ինչ։ Ճիշտ այս հարցումը ես պետք է դամ, երբ որ ես որպես Հայաստանի քաղաքացի 8 տարի արդեն Հայաստանի քաղաքացի եմ։ Չեմ գիտեր, արդյոք նախընտրություն կա, ավելի լավ քաղաքացի կա, ոչ լավ քաղաքացի կա, դարբերություն կա, այսինքն ես հայ չեմ, իրենք հայ են, կամ չեմ գիտեր ինչպես բացատրեմ, երբ որ որևէ երկրի մեջ մեկը որևէ պաշտոնական սեփականության թուղթ ունի, գրնա ուրիշ մեկը կալ եւ ասել որ չէ, դու աստեղ պիտի չաշխատես, ասիկա իմ հողս է, իմ դարածքս է, եղբայր ես համաձայն եմ, դու գխոսիս կորքու դարածքը դե, բայց ես թուղթ ունիմ, իմ դարածքս է, պրոբլեմ ունիս դու կնա, օրենք կա, ոստիգան կա, դատարան կա, հոն կնա, ինձ ինչու կխանգարես։ Չեմ հասկնար զորբայությունը մտած է երբեմն մարդոց մեջ, ես ասպիրկահայ եմ, ես գինս երեխաներս 4-5 հոգի, 6 հոգի են, երբ որ երտան 50 հոգի մերտեմ ելը, ինչ պիտնենք, պիտի գրիվնենք, ինչու մենք Հայաստան գուկանք որ գրիվնենք, ինչու ես հայրենիքս եկեր եմ, որ ներդրումներն եմ, որ ժամանակս խոսք հասկացողներուն խոսք հասկացնեմ, չեմ գիտեր, շատ դարօրինակ է, բայց նորեն ես սկսեմ պետք է պոզիտիվ մոտենանք եւ հիմա հասկացավ գարձեք թե սայլը դեղեն շարժի։ Հարցը հետևյալն էր, որ այդ հողերը պատկանել են գեներալ Մանվել Գրիգորյանի հորեղբոր տղային, իրենք են սեփականաշնորհել ու հեղափոխությունից հետո ինչ որ մեկը գյուղացիներին հրահրել է, որ դա ձեր համայնքի հողերն է, սեփականաշնորհումը անօրինական է եղել։ Հետո երբ որ պարոն Տագեսյանը մենք հանդիպեցինք, ասեց շատ լավ, ես չեմ ուզում չեմ եկել այստեղ որպեսի կռիվ լինի կամ բան, ասեց գնեք ինձանից, այն նույն գումարով, որ ես գնել եմ, գնեք ինձանից այդ հողամասերը, եթե ասես գումար չունեք անգամ, կով տվեք, ամեն մեկը մի կով տվեք, ես թողնեմ գնամ ուրիշ տեղ, որ չեմ եկել ասեց Հայաստանում, որ գյուղացիների եւ պարոն Ռուստամ Բակոյանի հավանաբար դիրքորոշում հետևյալն է, որ դուք բարերար եք, գործարար եք, այդ հողամասերը անվճար թողեք մեզ, թողեք Հայաստանի, գնացեք ուրիշ տեղ հող գնեք։ Ու այս մտածելակերպով, այս տրամաբանությամբ մենք գնում ենք առաջ։ Ընդ որում պարոն Տագեսյանի այդ առաջարկը, որ 50 հեկտար եւ այդ 50 ընտանիքին ամեն մեկին մի հեկտար նվեր է տալի հողամասեր, որևէ մեկի կողմից արձագանք չգտավ, որևէ մեկի, այսինքն զորբայությունը ներողություն բարոն Դիքրան, իրենք պատասխանեցին, որ ասիգա մեր հողերն է, տուն մեզի նվեր գուդասկոր, այսինքն ես տրամը դված եմ, փողը վճարած հողերը քնած եմ, հետո իրենց ես ներողություն բարոն Դիքրան, ես իրենց առաջարկեցի, դա հողերը մեզի կմնան, բայց դուք վրան 50 հեկտար ցեզի կդրամատրեմ, իմ սեփականությունս է, ցեզի կդրամատրեմ գաշխադի, վավերակիր կստորակրենք, որ այդ 50 հեկտարը դուք պիտի գնաք շահագործել։ Միշտ ցեզի համար պիտի բահեմ 50 հեկտար, որ դուք շահագործեք։ Ինձի պատասխանեցին, որ ասիկա լրիվ մեր հողերն է, ինչ է մեր հողերը մեզի նվեր գուդասկորտուն։ Միջա չեմ գիտեր, երբ որ ես չեմ գիտեր, չեմ հասկանում։ Իրենք համարում են, որ դա ժամանակին անօրինական է եղել, բայց քրեական գործ հարուցվեց, որևէ բան չպարզվեց։ Ընդ որում պարոն Արա Տագեսյանն էլ հենց դա էր, որ Հայաստանում սեփականության վերաբաշխում տեղի ունենալու է թե ոչ։ Լսելով, որ որևէ, եթե ամեն ինչ օրինական է եղել, ընդ որում հետ այդ նույն համայնքի անդամները, որ ստորագրել էին, որ
հողամասերը գնեն այդ անձը որևէ բողոք չեն ունեցել, բայց անցել 17 տարի որոշել են, որ փաստորեն Հետո քննիչը քանի անգամ ինձ բաներով դեղեկացուց եւ հաստատեց, որ ոչ մի օրինական խախտում չի գա, երբ որ հողերը սեփականաշնորհվեր են մեզ մե առաջվա սեփականադիրոջը։ Աջուրդները լրիվ նորմալ են, թերթերում այդ զանուցումները լրիվ իրական են, ամեն բան ճիշտ է, սա քնա աշխատիր, բայց ամեն անգամ որ մենք հողատարածքին վրա գտնվենք որևէ սարկով կամ այսինքն աշխատանքի նշույլ երևի գավակվին համակյուղացիները եւ խանգարեն գխոչընդոտեն բայց գարձեմ լուծվեցավ հավանաբար լուծվեցավ այլևս հարցը դերևս շատ մեծ հույս ունի Այսինքն այդ դեպքում դուք չեք կարող ասենք իրավապահ համակարգը կա չէ որ նման դեպքերում նրանք ապահովում են որպեսզի չխոչընդոտվի սեփականատիրոջ գործունեությունը դա Գիտեք այստեղ խնդիրը ինչ է ես որպես աշխատանքի մարդ եւ նոր եկել եմ գուզեմ որ նոր չեմ եկած միշտ կուկամ Հայաստան բայց ասպարեզի մեջ նոր գուզեմ որ մտնալ ես երբեք պիտի չուզեի որևէ գլխացավանքի ենթարկվել այսինքն ինչու համար ես պիտի հանկիստ գլուխս բարձին վրա Քարի վրա տնեմ, հանկիստ բարձեն հանեմ քարի վրա տնեմ, ինչու, պետք է չունի մեզ աս բոլորին, գամ հանկիստ միջավայր գա աշխատանքի արդար իրավիճակներով, գամ չի գա, բայց ինչ որ երևի որ գերտակ կորտեբի արդար, ես անոր գահամոզվիմ, որ երտալով ավելի, և վերջը գիտեք ինչ ափսոս է, երբ որ ես եկա, և խանտավարվեցա, և դարածքները կնեցի, և տեր պրոբլեմներուն չէի հանդիպած, Ետ վերադարձա քաղաքս ընկերներ ունիմ լավ կարողություններով մարդիկ նույնիսկ կանոնները գրնամ հայտարարել օրինակ բարոն Հակոբ Տելվիզյանը Նիկոլա Թորկոմյանը ասում իմ ընկերներս են որոնք ծերներեց մարդիկ են Լիբանանի մեջ ասի որ դղակ այսպես իրավիճակ կա գրնանք երտալ հողեր կնել Հայաստան հարմար ենքիները եւ գրնանք նախաձեռնություններ ունել միլիոն տեսակ աշխատանք կա գրնակնել, գրնակ քարի հանկեր շահագործել, խիչ արդատրել, անուշիկ սալիկներ պատրաստել, գրնակ միրգեր ու ծառեր դնգել, ամեն արիտները կան, երկու կնալ խանտավարվեցան, եկան հետս Հայաստան, բրոկերին հետ նստեցան խոսեցան, բրոկերին $5,000 իրենք down payment դվին, գանխավճար դվին, որ բրոկերը իրենց համար հողադարած պիտի ապահովե, բայց արդեն Երկրորդ անգամ երբ որ եկանք միասին նորեն բաներուն հետ ընկերներուս հետ արդեն գյուղացիներուն խժդժությունները սկսած էին Ետ դարձան ամենալ սիմվոր չէ արանայինք նախ քեզի հետ ինչ կբադայի հետո մենք գրնալալ գշարունակենք եւ այլն երկու ներտնող գործընթացինք բարձավես որովհետեւ ամեն բան այն չէր ինչ որ պետք էր լար Այսինքն 2 տարի բարապուր Այո, և իմ կյանքես 2 տարի բարավի դարին Իսկ ձեր հարցին հենց 20 ոստիկանների ներկայությամբ մեր բողոքը որն է, որ այժը պատգամավորը, ուրեմն մենք 20 ոստիկանների ներկայությամբ, որ սկսել են աշխատակիցներ անել, գյուղացիները չեն ենթարկվել ոստիկաններին, այդ փաստորեն այդ հանցագործության արարքները կատարել են, մնացել են անպատիժ Ոստիկանության աշխատակիցներն իրենք խոստացան, որ հենց վաղը բոլորին պետք է պատասխանատվության ենթարկեն։ Բայց պարոն Բաքոյանի այդ շոուից հետո ոստիկանությունը կանգ առավ։ Այսինքն ստացվում է, որ օրենքները չեն աշխատում, օրենքը չի գործում եւ ինչ որ մեկը իրեն իրավունք է վերապահում, հարցեր որոշել ու այդ հարցեր որոշողը ազգային ժողովի պատգամավորը, որը որ շարունակում է այսպես հարցեր որոշել, չգիտեմ, իր գործունեությունն իրականացնել։ Եթե պատգամավորը արհամարում է դատարանի որոշումները, եթե պատգամավորը հաշվի չի նստում, որ երկու քրեական գործ է քննվում, չի սպասում այդ քրեական գործը ավարտվի, ինքը լրատվամիջոցներին հրավիրում է ու հայտարարություն անում։ Այդ պատգամավորը ինչ պետք է անի։ Այդ պատգամավորը իր տեղը կներեք բանտում է, որը որ դատարանի որոշումը կայացվել է։ Հիմա մենք խնդրում ենք ուղղակի, որ այդ ավելի իշխանավորները հետևեն, իրենց ուշադրության կենտրոնում վերցնեն այս գործը։ Ինձ թվում է, պարզ է, եթե իդեալական վիճակով նա պետք է պատգամավորի կարգավիճակից կասեցվի
մինչև քրեական գործի քննության ավարտը, որպեսզի նա չկարողանա իր ազդեցություններով ու այս դեպքում մենք ունենանք, որ արդեն ուշացումով 3 տարի ուշացումով գործարարի իրավունքները կարող է վերականգնվեն, էլ չեմ ասում, որ եթե տեսեք, հիմա եթե պարոն Տագեսյանը չկարողանա արդեն 2 տարի պարապուրտ է, եւս ինչ որ ժամանակ հետո իրավունք ունի դիմի Հայաստանի Հանրապետությանը, ասի որ ես ունեմ գրանցված 22 սեփականության վկայական, բայց չեմ կարողանում օգտագործել իմ սեփականությունը, խնդրում եմ փոխհատուցում տվեք ինձ։ Հայաստանի Հանրապետության բյուջեից պետք է փոխհատուցումը տրվի, եթե ոչ Հայաստանի դատարանների կողմից, ապա դեռ միջազգային ակցիաներում, այսինքն ստացվում է, որ ինչ, պետությունը տուժում է, իշխանության ներկայացուցիչի ապօրինի գործողությունների արդյունքում, հետո վերջում էլ բյուջեն պետք է պարոն Տագեսյանին այս բոլոր պարապուրտի դիմաց չստացված եկամուտը անգամ հաշվարկի, պարոն Տագեսյանն էլ դժգոհած վերցնի գնա Լիբանան ու այդ գումարները ներդնի Լիբանանի, չգիտեմ, բիզնես, չգիտեմ։ Բացառված է, չգավ չունի նույնիսկ մեզ հետ մենք Հայաստանի բյուջեին ներդրում չէ, նույնիսկ 20 տարի առաջ cash Trump փոխանցած ենք, հիմա Հայաստանի բյուջեին Trump-ի դառնենք անգարելի է, չէ։ Հա, հասկանալի, օրինական ճանապարհը ներկայացրեց, թե ինչպես Պաստատուղթեր նույնիսկ ունիմ ինչպես ես Հայաստանի բյուջեին Trump փոխանցած եմ, բայց կարևոր չէ, մեկուն հայրենասիրություն թող չի սորվեցնե։ Դեր Աստված կա։ Նայեք, որ խնդրեմ նորից ասեք, դուք ինչ գործունեություն եք ուզում ծավալել, ինչ Ուրեմն մեր գլխավոր որոշումը ուզենք որ առաջին 5 տարվա ընթացքին 100,000 ծառ դնգել մեր դարածքներում մեջը, այո, եւ ընդհանուր պրոջեկտ պատրաստած ենք, որ պրոջեկտ, այսինքն նախագիծ, որ ինչպես պիտի լա, որքան արդեր պիտի հերկենք, որքան դաշտ պիտի ցանենք, գովերու համար ակարատ նախադեսած ենք նաև որ օրինակ եթե մարդիկ կհետաքրքրվին որ ինչպես կգտնվի ծառերը ինչպես են եւ այլն ագրարային տուրիզմի վրա ավելի նոր գաղափարներ եւ այլն եւ ասմեր պրոջեկտը պատրաստած է օրիորդ Թամար Սարգսյանը որ միևնույն ադեն ինքը ուրեմն Գյումրիի Թումո սենտրի այգին նախագծած է, սո բարեհաջեցավ մեզի համար ալ նախագիծ պատրաստել, շատ շնորհակալ ենք իրենի հարգե, նույնիսկ ուսումնասիրեցինք, որ օտանավները որ ջամփով գուկան մեր հողադարածքը օտանավներ են երևին, ուզեցինք, որ մեր նախագիծերու մեջ նկատի առածենք, որ խոշոր բարդեզմ բիչինենք, ոչ թե բարդեզ, ծառեր պիտի դնգենք այնպես, որ օտանավի մեջ են մարդիկ դեսնան ան ծառերը, որոնք պիտի գրեն ծառերը այնպես բիչարվին, որ պիտի գրեն Welcome to Armenia։ Մաղթենք հաջողի երազ է ասիգա, մաղթեմ հաջողի։ Այսինքն լուրջ գյուղատնտեսական։ Լուրջ գյուղատնտեսական աշխատանք։ Նաև տուրիզմի զարգացում։ Այո։ Այստեղ մանրամասը այդ հատակագծերը կա, որտեղ լճակներ պետքա լինի, պետքա տուրիզմ լինի, ֆստխի ծառեր պետքա լիներ առաջի անգամ Հայաստանում, իր գործարարները արտասահմանից եկել ուսումնասիրել։ Միջ այդ անալստեմ, որ ի զարմանս ինձ ուրեմն ես կգարձեի, որ շատ բիստագի վրա մասնակետներ չկա Հայաստանի մեջ, բայց ծանոթացա դղայիմը, որ անունը Արայիկ է, ինքը ինձի համաձայնեցան 10,000 դունկ մոտավորապես պիտի դրամատրեր ամիջապես տրակտորն ալեք, բայց մեր գործը խափանվեցավ։ Հայաստանի մեջ բիստագի գործը արդեն բավական ջամփագդրած է եւ Արայիկը արդեն 4-5-րդ տարին է իր ծառերը 6 տարեկան են 2 տարի է Պերկալ Գառնեգոր շատ հետաքրքրական է Նայեք մի այսպեսի հարցեր հնարավոր համարում եք որ այո որ նշեցիք ում են պատկանել հողերը այն նրանց կողմից այդ խոչընդոտները հրահրվեն Չէ, իրենք իրենց գումարները վերցրել են, գնացել են։ Այսինքն հիմա ենթադրենք պարզվի, որ 20 տարի առաջ անօրինական փոխհատկացում ա եղել։ Բայց դա որևէ բան չի փոխում, քանի որ պետությունը գրանցել է պարոն Տագեսյանի իրավունքը, այսինքն
պարոն Տագեսյանից վերցրեցին այդ հողամաս։ Ինքը համաձայն է հիմա նվերա տալիս, բայց այդ իր վճարած գումարը ով պետք է տա։ Այսինքն իր վճարած գումարը, եթե այդ անձն էլ որ պարզվի, որ ինքը փաստորեն որևէ բան չունի, ինչ պետք է լինի։ Այսինքն սա նշանակում է պետականորեն Սփյուռքային հրավիրել Հայաստան, իր գումարները վերցնել, ասել հաջողություն գնա, մեզ քո գումարներն է պետք, այդ բան պետք չի։ Այս մտածելակերպը, այդ չգիտեմ, այդ ով որ իրան համարում է պետական պաշտոնատարը, մի քիչ պետք է, չգիտեմ, մի քիչ պետք է։ Ձեր հարցին ճշգրիտ պատասխանը իմ դրամապանությամբ ուրեմն ձեր հարցում է հետևյալն է, այն մարդիկը, որ մեզի հողերը վաճառած են, իրենք եթե գհրահարեն, որ մեր համակյուղացիներուն, ես կգարձեմ, որ բացառված է, որովհետև մարդիկը ունեցվածք ունին, ինչ որ ըրեր են լավ վիճակներում մեջ են, բանին չեն մնացած իրենց համար մանրուկ է, հավանաբար ասիկա մանրուկ է, որովհետև շրջանի մեջը լիքը հողեր ունեն, գալվածներ ունին, ամեն ինչ ունին և իրենք համար գաբրին, որ չեմ գարձեր, որ պիտի ուզեն իրենց վրա նոր լուսարձակ բացվի, գապ չունի։ Դուք կարծում եք, որ այդ խանգարողացնողությունը հայրական պատգամավոր Ռուստամ Բախոյանն է։ Դա հերոստատեսությամբ, հմեկ հերոստատեսությամբ ինքը ելույթ է ունեցել, այն նույն ժամանակ, երբ որ 20 ոստիկանների ներկայությամբ գյուղացիները սպառնալիքներ են տվել, այդ նույն ժամանակ Ռուստամ Բախոյանը լրագրողներին հավաքել է գյուղապետարան ու հայտարարություն արել, որ պարոն Տագեսյանը չի օգտագործել այդ հողամասերը։ Իսկ հայկական պատգամավորները ազգային ժողովում 88 հոգի, հիմա այդ 88-ից մեկը սա է։ Հիմա մյուս պատգամավորները, որտեղ են կան պատգամավորներ, որոնք խելացի մարդիկ են։ Իհարկե։ Ավանջուրիստ չեն, ըստ ձեր ներկայացրածի, նրանք տեղյակ են կամ նրանց նույնպես դիմել եք։ Մեր այս ասուլիսի նպատակը նաև բարձրաձայնելն է, որ բավական է, որ ամեն մեկը պետք է իր սահմանները ճանաչի, ամեն մարդ պետք է զբաղվի իր գործունեությամբ ու փառք Աստծո, որ եթե պատգամավորն է սխալվում, այսօր մենք ունենք այնպիսի դատական համակարգ, որ դատարանը ֆիքսում է, մնում է, որ դատախազությունը բարի լինի, դատարանի որոշումը ի կատարածի եւ ամեն ինչ իր տեղը կընկնի։ Դու հաստորեն 2 տարի պարապմունք է եղել։ Իհարկե։ Հիմա դատական համակարգը, այս մեր նոր հետ հեղափոխաշրջանում ամենահետամանած եւ այնտեղ ամբողջ ներքին նախորդ սիստեմն է նստած։ Այդպես տեսեք։ Հիմա ասեմ ձեզ, բոլոր դեպքերում դա ձեր կարծիքն է, որ դատական համակարգը հետամնացա, կարող է հետամնացա, բայց այսօր չի աշխատում դատախազությունը, չի աշխատում քննչական մարմինը, ոստիկանությունը չի աշխատում։ Դատարանները շատ լավ աշխատում են։ Ընդ որում այսօր դուք պատկերացնում եք 3 տարի առաջ, որ դատարանը ազգային ժողովի պատգամավորի դեմ բողոքը բավարար էր։ Այդպիսի բան պատկերացնում եք կամ դատարանը, որ մենք այսօր դատական համակարգը ինչ որ չափով ճիշտ է, մեզի չի բավարարում աշխատանքը, բայց մի քանի 100 անգամ ավելի լավ աշխատում, քան դատախազությունը, քննչական մարմինները կամ ոստիկանությունը։ Սա իմ կարծիքն է միանշանակ, որով դուք ավելի տեղյակ եք, իսկ փորձել եք այս խնդրի հետ կապված դիմել արդարադատության նախարարին, Ռուստամ Բադասյան, Չնայած գլուխը զբաղված է սահմանադրությամբ։ Դե հիմա պետք է Բադասյանը ազգային ժողովի պատգամավորի կարգի հրավիրի։ Այսինքն մենք դիմել ենք ազգային ժողովին, դիմել ենք նաև վարչապետին, տեսեք, վարչապետին դիմել ենք 2 անգամ, վարչապետը մեր դիմումը պատշաճ ուղարկել է քննչական մարմիններ ու դատախազություն։ Դատախազությունից ու քննչական մարմիններից կեղծ պատասխան է գնացել վարչապետի աշխատակազմին, որ հարուցվել է քրեական գործ, ամեն ինչ նորմալ ընթանում է, բայց իրականում այո, 3 հատ քրեական գործ է հարուցվել, մինչև այսօր որևէ մեկը պատասխանատվության չի ենթարկվել։ Որևէ մեկը, որ չի ենթարկվել ոստիկանության հորդորներին, օրինական պահանջներին, այդ սպանելու կոչերը արել, որևէ մեկը անգամ աննշան անգամ չի պատժվել, այսինքն եթե արարքը մի արարք կատարում ես, մնում ես անպատիժ, երկրորդ արարքը ավելի հանդուգնա լինում, էլի մնում ես անպատիժ, բնականաբար չնայած պարոն Տագեսյանը այսպես լավատես է, բայց շուտով նորից կգնան այդ հողամասերի վրա աշխատելու, ես չգիտեմ ինչ կլինի։ Ես չեմ գիտեր ինչ պիտի ստացվի, բայց համոզված եմ, որովհետև մարզպետարանեն մեզի շատ պոզիտիվ էներգիա տվին, շատ։
ավելի կան գնամ Երևանայել։ Հիմա վարչապետին որ գրել եք տեղակեք, բայց հետո նա ում է ուղարկել։ Ուղարկել է դատախազություն, ասել է տեսեք, այստեղ սենց լուրջ չէ, այստեղ լուրջ ոնց որ մեղադրանքներ կա, պատգամավորի հասցեին եւ այլն։ Դատախազությունը մի հատ նամակ է գրել, որ այդ հարցի հետ կապված արդեն հարուցվել է քրեական գործ, այսպես լղոզված շեղել է ուղղությունը, բայց որևէ բան չի եղել։ Այսինքն թվում է թե ճիշտ փաստեր են գրում ու ընդ որում դա մեր դատախազության քննչական մարմինների աշխատանքն է ոստիկանության, այսինքն իրանք գրում են ինչ-որ բաներ, որ կարելի է եւ այսպես մեկնաբանել եւ այնպես, բայց շեղում են ճշմարտությունը եւ գործը մնում է անկատար։ Ամենավատը նա է, որ բոլորի ենթագիտակցության մեջ դրված է, որ ազգային ժողովի պատգամավորին չպետք է պատժել։ Այդ միտքը պետք է դուրս գա։ Դա չգրված օրենք է, որը գալիս է նախորդ 21-ից։ Դրանց լավ է։ Դե ով շատ լավ։ Ես ուզում եմ ասեմ, ով որ չի կատարում իր պաշտոնական պարտականությունը, լինի ոստիկանապետը, լինի ազգային ժողովի պատգամավորը, լինի դատախազը, լինի քննչականի պետը, իրանք հանցագործներ են։ Եթե դու քո օրինական պարտականությունները, պաշտոնական պարտականությունները չես կատարում եւ ինչ որ խմբային շահերից ելնելով ծռում ես իրականությունը, սա կլասիկ հանցագործություն է։ Դատարանը փաստել է սա։ Հիմա մենք սպասում ենք մեր դատախազությունը կամ ինձ թվում է բարձրաստիճան թեկուզ վարչապետը իր տրամադրության տակ վերցնի հետևի այս գործը, տեսնենք թե ինչ կլինի։ Այլ ճանապարհ չկա իրավական պետություն, իրավական երկիր կառուցելու այլ ճանապարհ մենք չունենք ուղղակի։ Եթե անձը գնում է սեփականատերը ու պետությունը չի պաշտպանում այդ սեփականությունը, լավ անձն է փորձում պաշտպանի, գնում է դիմում է ոստիկանությունը գալիս է, ոստիկանության դիմացել այդ տրակտորիստին եւ այլ սպառնալիքներով ազգային ժողովի պատգամավորի կազմակերպած զանգվածային անկարգությունները շարունակվում են, այստեղ չի կարող օրենքի գերակայության կամ օրենքի աշխատելու մասին խոսք լինել։ Իսկ դուք այսօրվա հրավիրել եք վարչապետի քերթի հայկական ժամանակի նորովից արդեն նայել մենք։ Բոլորը ստացել են հաղթագություն, այսի անհատական հարցը, չկա ոս վերակական դաշտ ստանում է, ով ցանկանում է մասնակցության հարց եմ ուզում ասել։ Եթե այս միջոցառումը ավարտվի եւ սա ամփոփվի ինչ-որ միջով հաստատվի տեսքով, հնարավոր է հաստատությունը ես վերցնեմ, գնամ հայկական ժամանակ, որտեղ երկու շաբաթով ենք գնացել, մի շաբաթից նրանք աշխատել։ Ես իրանց տամ եւ այնտեղ կան պատգամավորներ, որոնց ես անդամ ճանաչում եմ։ Ճիշտ ասած, հասկացանք։ Այո, մենք մոռացանք ասել, ես բերել եմ հանցագործության մասին հաղորդումը Ռուստամ Բաքոյանի վերաբերյալ, բերել եմ տեղեկանքը այս բոլոր գրավոր ձևով, կարող եմ Word ֆորմատով ուղարկել ձեզ, նաեւ ասուլիսից հետո մենք նորից ենք դիմելու բոլոր այս մարմիններին, դիմելու ենք թե ազգային ժողով, թե պարոն վարչապետին, թե ոստիկանապետին, թե գլխավոր դատախազին, թե քննչական կոմիտեի ղեկավարին նորից թախանձելու ենք, որ խնդրում ենք հնարավորություն ընձեռնել, որպեսզի պարոն Տագեսյանը կարողանա իր հոգամասերը օգտագործել։ Հակառակ դեպքում մենք արդեն հետևություններ կանենք, կտեսնենք ինչ անենք։ Այսինքն մենք կրկին պետքա դիմենք իհարկե սիրով ցանկացած տիպի փաստաթուղթ պատրաստ ենք տրամադրել, նաև դատարանի որոշումներ պատրաստ ենք տրամադրել, որ հանրությունը տեսնի, որ իրականում դատարանները աշխատում են, չեն վախենում ազգային ժողովի պատգամավորի դեմ որոշումներ են կայացնում, բայց կիրառող մարմինները դատախազությունն ու քննչական մարմինները ոստիկանության հետ շատ լավ է, որ պարոն Տագեսյանը լավատես է, բայց բոլոր դեպքում այսքանով հանգստանալ իհարկե ավելի մեծ թափով տեսա, գնանք եւ կողքից պետք է աջակցեն, դրա համար պետք է տեղեկատվություն լինի, դրա համար ես կարող եմ սա որոշ պատգամավորներ, նույն իմ քայլականների շատ ուրախ կլինենք, շատ ուրախ կլինենք, այո, շնորհակալ կլինենք։ Բանի խորհրդացին ավարտվեցին դե Շնորհակալություն։ մաղթենք հաջողություններ, Շնորհակալություն։ Ցույց կտան իր տեղը, հա, օրենքները եւ ձեր գործի կատարումը։ Հույսով եք կստափվեն պաշտոնավոր աթոռների նստած պետական գործիչները։